Բարև ձեզ։ Արևմտյանահայաստանի Պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արայք Հարությունյանի գոչոհամայն հայությանը, Քայանայի խորհրդարանի նախագահ Մանզուր Նաթիրը պատասխաննամակով թիմեր է Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Լեոնարդո Բասմաջյանին, Էրդողանը ջուհադիստներ կուղարկեն ընդդեմ Արցախի, շվեդական էքսպրես ընթերթ, Արավոտյան հյուսիսային և հարավարևելյան ուղղություններով հակառակորդը վերսկսրե հրեդանային ակտիվ գրակը, Վահան Բադասյանի վիճակը կքնահատվի փավարար, մենք պարտավոր ենք հաղթել, կամավորականները մեկներ են ճակատ, այսօր աշխարհահռչակ հայացքի ռեժիսոր Անրի Վերնոյի 100-ամյակն է։ Արցախի նախագահ Արայք Հարությունյանը գոչով թիմեր Արցախահայ զինաբարդ եւ զենք բռնելու ունակ բոլոր այն հայրենագիտներուն, որոնք այսօրերուն գտնվին հանրապետության ընթուրս։ Սիրելի ընկերներ, մեր հայրենիքին այսօր առավել քան երբևէ բոլորիս պաշտպանության գարիքն ունի։ Ձեր օջախները, բաբերու քերեզմանները, ձեր զավակներու աբական անբաժտ ցանկելու բարոյական իրավունք չունիք։ Եթե որևէ մեկը կմտածեք, որ Արցախ ընթուրս կարող եք աբահով ապրելու եւ արարելու համար արժանապատիվ կյանք գտնել ձեզ եւ ձեր ընտանիքներու համար, չարաչար գսխալվի։ Մենք պատմականորեն բացառիկ հնարավորություն ունեցել ենք ազատ և անկախ պետականություն ունենալու, որու համար մեկ անգամ արդեն մեծ քինով վճարած ենք։ Սա մեր վերջին ճակատամարտն է, որ իրավունք չունի զիջելու, որտեղ թասալեկությունը հավասարազոր է թավաճանության։ Այստեղ դերը մենք ենք և իրավունք չունինք ոսոխին ներս թողնելու և թույլ տալու, որ անբղձի մեր սրբությունները։ Ուրեմն ցեզ գտիմեմ, շտաբեք միանալ ձեր եղբայրներուն, ետարցեք, քանի թեր ուշ չէ, քանի որ փոլորիդ արարքները կքնահատեն ժողովուրդն ու պատմությունը։ Անեցքի փոխարեն ընդրեք օրնության ճանապարհը, Արցախը սպասում է փոլորիդ, քրաձե ան։ Հարավային Ամերիկայի Քայանայի խորհրդարանի նախագահ Մանզուր Նաթիրը պատասխանամագով թիմեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Լեոնարդո Բասմաջյանին։ Նամակին մեջ մասնավորապես կսվի. «Շնորհակալ եմ ձեր նամակի համար, որու մեջ ներկայացված էր ձեր խորհրդարանի թիրքորոշումը Ադրբեջանի Հանրապետության կողմէ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի Հանրապետության հայ խաղաղ բնակչության թեմ իրականացված միակողմանի հարցագումներու վերաբերյալ. Ես այս հարցը կներկայացնեմ խորհրդարանականներու և կառավարության ուշադրության. Այլ ասկի գողմ է որևէ ասկի անոր ժողովրդի և ունեցվածքի վրա ցանկացած անօրինական ագրեսիայի կամ հարձակման գործողությունները պետք է դադարդվին»։ Շվեդիայի ամենամեծ էքսպրես բարբերականի քննարկումը չին դպագրվել է հոդվածմը, որտեղ նշված է հետևյալը. «Մինչ մագը, Եվրամիությունը և Եվրոպական քերդերությունները գցեցին թիվանագիտական ճանապարհներով լուծել Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև արգա կոնֆլիկտը», Թուրքիո փռնաբեթ նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ուղիղ եթերի ժամանակ պատերազմ հրահրող ելույթներ կունենա և ջիհադիստներուն կուղարկե ընդդեմ Արցախի։ Հոդվածի մեջ մատնանշված է, որ Էրդողանի քրիստոնյա հայերու թեմ օգտագործած լեզուն անհանգստություն առաջացուցած է հայ ժողովրդին, ով ավելի քան 1.5 միլիոն զոհդված է 1915 թվականին հայերու թեմ իրակործված արմենոցիդի արդյունքին։ Լրակրող քրող Քուրդո Բաքսինովը ստորագրությունը նույնպես կա հոդվածին մեջ այսպես շարադրած է. «Էրդողանը սուրյո ազգային բանակի ջիհադիստներուն աշխատավարձ կվճարե Դաեշի թեմ պայքարող քրդերուն, հայերուն ու ասորիներուն ոչնչացնելու համար»։ Լիբիայի մեջ Էրդողանը իսլամիստներու հետ կպայքարի աշխարհի ուժերու թեմ։ Էրդողանը միջազգային համացայնակրերուն հակասելով ուրվագան նավերով զենք ուղարկե Լիբիա, մինչդեռ ՆԱՏՕ-ն միջազգային հանրությանը գոչ կնե Եվրոխորհրդի, ՄԱԳ-ի և Միացյալ Ասկերու անդամ Թուրքիո առաջնորդ Էրդողանին կանգնեցնելու համար։ Այս պահին թեժ մարդեր կընթանան նույն ուղություններուն, այս մասին Facebook-յան իրեջին քրած է Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արձերուն Հովաննիսյանը։ Գիշերվա ընթացքին Արցախա-ադրբեջանական հակամարտության կոդին հարաբերական գայուն լարվածությունը բաբանվեր է։ Այս մասին Facebook-ի իրեջին քրած է Պաշտպանության նախարարության խոսնակ Շուշանը Ստեփանյանը։ Արավոտյան հյուսիսային և հարավարևելյան ուղություններով հակառակորդը վերսկսեր է հրեդանային ակտիվ գրագը, նշած է ան։ Արցախի Պաշտպանության նախարարությունը կդեղեկացնե, որ պաշտպանության բանակի ստորաբաժանումները գշարունակ ունագեն վերահսկողության դակ պահել, օպերատիվ մարդավարական իրադրությունը և քայլեր ձեռնարկեն թշնամական ուժերուն նոր գորուստներ հասցնելու ուղղությամբ։ Մարդական խաչի ասպետ Արցախի Միացյալ Հայաստան գուսակցության նախագահ Վահան Բադասյանը թեր գտնվի հիվանդանոցի մեջ։ Factor TV-ի հետ զրույցի ժամանակ հանրապետական հիվանդանոցի վիրաբուժության քիզո փոխտնօրեն Աշոտ Գուրգինյանը դեղեկացուց Վահան Բադասյանի վիճակը փավարար է։ Երեք վերագենթանացման բաժին են տեղափոխվել ընդհանուր բաժանմունք։ Բժիշկի խոսքով այս շրջանի նոր վիրահատության գարիք չունի, ավելի շատ վերականգնողական բուժում պիտի ստանա։ Հիշեցնենք, որ էր առաջ Վահան Բադասյանը վիրավորված էր մարդի թաշտի մեջ Արցախի ամբողջ երկայնքով սեպտեմբերի 27-ին ընթացող լայնամասշտաբ պատերազմի ընթացքին։
Հայաստանի գամավորականներու հերթական խումբը մեկնեց Արցախ պաշտպանելու հայրենիքը։ Գամավորականներու ոգին մարդական է, պատրաստ են մինչև վերջ պայքարելու եւ վստահ են, որ հաղթանակը պիտի լա մերը։ Մեր երկիրը վտանգված է Արցախի հետ միասին։ Մենք բարդավոր ենք ասկովի մեր երկիրը պաշտպանել եւ թեր պետք է առաջ երթանք, մինչև քուր պետք է հասնենք։ Ասա բայստազորի քնթաբեդ Վոլոդի Ավետիսյանը։ Վոլոդի Ավետիսյանի որդին Ավետիս Ավետիսյանը խումբ մազադամարդիկներու հետ եւս մեկներ էր ռազմաճակատ։ Ազատամարդիկ Գագիկ Սարոխանյանը շեշտեց, պետք է ապավինել միջազգային հանրությանը, բայց վերջնական խնդիրը գլուձե հայի զինվորը։ Պետք չէ 100%-ով ապավինել որևէ երկիր։ 30 տարի առաջ ապացուցած ենք, որ մեր զինվորի փազուկը կարողացել է կոտրել ադրբեջանցիներու մեջքը եւ այսօրալ արդեն հաղթած ենք։ Այսօր աշխարհը հռչակ կինոռեժիսորը Անրի Վերնոն կդառնար 100 տարեկան։ Անրի Վերնոն ծնած է 15 հոկտեմբեր 1920 թվականին Թեքիր թաղի մեջ, մահացել է 11 հունվարի 2002 թվականին Բանյոլե, Ֆրանսիա։ 1948 թվականին Վերնոյը նկարահանել է իր առաջին ֆիլմը Հայոց Վիշտի եւ Ազատության երգիչը։ Հայաստանի մեջ Վերնոյը հայտնի էր իր Մայրիկ եւ Բարաթի փողոցն 588 ֆիլմերով, որոնք ինքնագենսակրական են, այն գոբատմե հայրութեմ ցեղասպանութեն են յետք Մարսել տեղափոխված Հակոբ Մալակյանի ընտանիքի պատմությունը։ Նկարահանել ավելի քան 50 ֆիլմ, արժանացել է շարքը բարգևներու, ֆրանսիական բադվավոր լեգիոնի շքանշան, հայրաքելական եկեղեցվոս Սուրբ Գրիգոր լուսավորիչ առաջինաստիճանի շքանշանով, ոսկե ծիրան գինոպարադոնի շրջանակներուն արժանացել է Սերգեյ Փարաջանով մրցանակի համաշխարհային գինոյի մեջ մեծ ավանդի համար։ Մեկ անգամ առաջադրվել է Օսկարի 5 ոտքերով ոչխար լավագույն սցենար անվանագարքին։ Այսօրվա համար նախադասած ենք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Ագունկ Սասնո Ահեղ Գրվինի ստեղծագործությունը։ Սարովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։